Հրատարակվեց նաև իրենց դասական գրականության լավագույն նմուշներից մեկը, Պերու ապարկա վեպը, Խուան Անտոնիո Մոգելի, սա ֆինանսավորել է Բիսկայա նահանգի կառավարությունը, առաջաբանի հեղինակն է Բասկիրի ակադեմիայի փոխպրեզիդենտ Էնրիկե Կնորը, մեր լավ համագործակից ընկերը։ Մի շատ գեղեցիկ գիրք տպագրվեց մի քանի տարի առաջ ժամանակակից նավառացի բանաստեղծներ, առաջին անգամ կենդանի ստեղծագործող 16 բանաստեղծի ստեղծագործություն մենք ունեցանք հայերեն, և առաջաբանի հեղինակն է ճանաչված բանաստեղծ Կորպասը, որը Նավարայի մշակույթի նախարարն էր այդ ժամանակ, և որպեսի ունենանք այսպես կոչված համակարգող մի կենտրոն, Երևանի պետական համալսարանում ստեղծեցինք Արաքս միջազգային գիտական հանդեսը Հայ Բասկյան։ Ինչու Արաքս, որովհետև Արաքս անունով գետ կա Հայաստանում և Բասկերի երկրում, իրենց մայր գետն էլ Արաքս է կոչվում։ Ահա այդ հանդեսից մի օրինակ, արդեն 11 համար լույս ենք ընծայել, աշխարհի տարբեր երկրներից մարդիկ մասնակցում են, և հայերենի հետ համատյուններին հասնելուց առաջ ես կուզեի մի շատ հետաքրքիր փաստ նշել Բասկերի ներդրումը ամերիկյան մշակույթի զարգացման մեջ, այսինքն անուղղակիորեն հայկական ներդրումը։ Ինչպես գիտեք, ամերիկյան մայրցամաքը հայտնաբերել են իսպանացիները, որոնց մեջ հիմնական զանգված եղել են Բասկերը։ Բասկերն են ամերիկյան մայրցամաքում տարածել քրիստոնեությունը, դրանց վերապահված եղել պատմական նույն ճակատագիր, ինչ որ հայերիս առաջավոր Ասիայում։ Նրանք են հիմնել խոշորագույն մայրաքաղաքները, Լատինական Ամերիկայի 20 մայրաքաղաքները, խոշորագույն քաղաքները։ Բայց Միացյալ Նահանգներում նրանք դերը բոլորովին ուրիշ է եղել։ Օրինակ Նևադա Նահանգում մինչև հիմա կա հսկայական Բասկյան գաղտոջախ, Ռենոյում մասնավորապես, և Տեքսասում շատ մեծ թիվ են գազում, մինչև 20-րդ դարի 30-ական թվականները հսկայական թվով Բասկեր իրենց անաստապահությամբ և մշակույթով զարգացնում էին ամերիկայի տնտեսությունը, բայց ոչ միայն դա, Արիզոնա նահանգի անունը ունի Բասկյան ծագում, դա ծագում է Հարիչ բառից, որ նշանակում է կաղնի, հայերենում էլ կա, օնա նշանակում է լավ, ուրեմն Արիզոնա անունը ծագում է ոնց որ հայերեն Հարիչ բառից, լավ Հարիչների տարածք, կաղնուտ, գեղեցիկ կաղնուտ, և նույնը Չիկագո քաղաքի անունը, դա Չիկիա կամ Քիչիա, Բասկերը նշանակում է քիչ, դա նույն հայերեն բառն է, որը նշանակում է փոքր տարածք, հնում այդպես է եղել, այսինքն Միացյալ Նահանգների ընդհանուր քաղաքակրթության մեջ Բասկերի տեսակարար կշիռը բավական մեծ է, դա անուղղակիորեն հայկական մշակույթ է, ուրիշ անվանտակ, արդեն նորից ներթափանցած ընդեղ, մենք առանձին ընդեղ ունենք երկու տեսակի քաղաքակրթություն, մեկը ուղղակիորեն մեր տարածը, հայերիս տարածը, մյուսը մեր բասկ ցեղակիցների միջոցով տարած քաղաքակրթությունը։ Այնպես որ այս հարցը բավական հեռանկարներ է բացում և թույլ է տալիս առաջին հերթին ավելի լավ ճանաչել ինտերես մեզ։ Ես հրատարակել եմ մի քանի տարի առաջ Բասկերեն հայերեն զուգահեռների մի բառարան, որը պարունակում է նույնությամբ կրկնվող 600 բառ Բասկերեն և հայերենի միջև։ Ոչ թե նման, այլ նույնությամբ։ Նույնությամբ, ասենք չար, Բասկերեն նույնպես ասում են չար, գեշ, նույնությամբ իրենք ասում են գեշ, կող կողքի հոմանիշներ դրված, կամ այնպիսի չապից ավելի հայկական այսպիսի բառեր, ծավալ, ծիլ, հուրտի, արվույթ, առու եւ այլն, եւ այլն, հարյուրավոր բառեր, իրականում դրանց թիվը շատ ավելի մեծ է եւ հրատարակության է պատրաստվում Իսպանիայում 1000 բառանոց արդեն մի ցանկ, թեև մի քանի տարի առաջ տպագրվել է այնտեղ 100 բառ, ես եմ հրատարակել, որոնք թարգմանչի կարիք չունեն առհասարակ, և այդ 100 բառի շրջանակներում Բասկը և Հայը կարող են իրար հետ հաղորդակցվել։ Սա այն դեր ինչի մասին ես խոսում էի, այսինքն եթե այն վերականգնված նախալեզվով ենթադրաբար ցեղակիցները պետք է պատկանային նույն ցեղախմբին, բայց իրար չեն հասկանում, Բասկերենի հայերենի պարագայում մենք ունենք շատ մեծ քանակությամբ բառեր, մոտավորապես նույն քերականություն, որը թույլ է տալիս որոշակի շրջանակներում իրար հետ խոսել, հաղորդակցվել։ Երկրորդ հարցը, Բասկերը ունեն շատ հարուստ խաչքարային մշակույթ, միակ ժողովուրդն է Եվրոպայի, որը ունի չափազանց հարուստ խաչքարային մշակույթ, որը ոնց որ Հայաստանից տեղափոխած լինեն այնտեղ հատուկ հավաքած, և գալիս են մասնագետները, նկարում են մեր խաչքարերը, ապշում են, որ
Դա մեր երկրից ինչպես ենք էլ Հայաստան։ Մենք էլ այնտեղ գնում ենք, ասում ենք, ինչպես են հայկական խաչքարերը հայտնվել ձեզ մոտ։ Եվ անունների խնդիր է։ Դա շատ տարօրինակ բան է։ Արաքս գետանուն է, իրս մայր գետն է։ Եվ մի փոքր հեռու Արաքս գետից իրենք ունեն Արալարը, որը մեր Արալերն է, առանց որևէտեղ, շատ հնուց այդ զուգարները հայտնի են։ Եվ ինչն է հետաքրքիր, որ տեղի բառը տեղ նույնությամբ իրենք ունեն։ Եվ ամեն մի բառի վերջում կարող է դրվել արչա, նշանակում է արչ։ Արչա տեղի, այսինքն հայը այնտեղ որ գնաց, նա չպետք է հարցնի, թե այս տեղանունը ինչ է նշանակում։ Պարտեն իր համար ինքն է իր մեջ կրում այդ տեղեկությունը։ Կամ մի այսպիսի տուրիստական վայր կա Նավարայում, որը կոչվում է Կարանցա։ Եվ իսպաներեն գրված է Cuevas de la Carranza, բայց Կարանցան շարվում է Քարանձավ։ Մեզ համար դա արդեն մեր Քարանձավ բառն է, մենք արդեն գիտենք։ Իսպանացին չգիտի ինչ է, դրա համար կողքը գրում է Cueva, որը նշանակում է էլի Քարանձավ, Քարանձավի Քարանձավը, բայց մեզ հայերիս համար ակնհայտ է, որ դա նույն Քարանձավ բառն է։ Մենք ունենք առանձին ուղղություն հայագիտության մեջ, որը կոչվում է հայկական բասկագիտություն, որով զբաղվել են շատ նշանավոր մարդիկ, բայց ցավոք սրտի այդ կաղապարված մոտեցումները, այդ ավանդապաշտությունը, չափից ավելի կարծրացած միտումները հայագիտության մեջ։ Արի ավանդապաշտություն բառը չգործացենք այստեղ, որովհետև ավանդապաշտությունը ինքնին լավ բան է։ Հա, դրական, բայց այստեղ ստացվում է ինչպես սխալի ավանդապաշտությունը, այսինքն սխալ ստեղծված մի բանի պաշտպանությունը։ Ես կներես խոսքդ ընդհատեցի, որովհետև ես մի բան էի ասում վերջերս, մի օր զրուցում էինք, ասի 20-րդ դարում ինչ որ ստեղծվեց եւ կոչվեց առաջադիմական, պետք է հասկանալ հետադիմական։ Ինչ որ կոչվեց հետադիմական, պետք է հասկանալ առաջադիմական։ Այսպես թարս է։ Այո։ Ու չեմ ուզում խորդել հիմա երկարի խոսակցությունը, բայց ավանդապաշտությունը ինքնին հրաշք բան է։ Այս պարագային դա ավանդապաշտություն չի, դա սխալի կրկնություն է ընդամենը։ Այո։ Եվ թուտակություն է, թուտակություն։ Այդ ցավոք սրտի, ցավոք սրտի։ Ես իհարկե համոզված եմ, որ վաղ թե ուշ հայագիտությունը պետք է վերադառնա ավելի բաց եւ ավելի ճկուն մեթոդներին։ Ես համոզված եմ, որ վաղ թե ուշ մենք պետք է կարողանանք հաղթահարել այդ անցյալի ծանր բեռը, գնահատելով, որ եթե լավ աշխատանք կատարված է, այդտեղից կարողանանք վերցնել լավը։ Բայց եթե այդ կարծրատածությունը խանգարում է առաջընթացին, պետք է կարողանանք վերանայել այդ քաջությունը, մեզ անպայման անհրաժեշտ է։ Բասկերենը, որ Էուսկերենն է։ Այո, ասենք ոսկին է, հա։ Ոսկին, այո, իրենց անվան հիմքում ընկած է ոսկի բառը, եւ ըստ հնագիտության տվյալների արմենոիդ ռասան առաջին անգամ ներթափանցում է Իսպանիա 3-րդ հազարամյակի սկզբներին, այդ ժամանակ այնտեղ հայտնվում է մետաղը, այդ ժամանակ հայտնվում է մեգալիթյան ճարտարապետությունը, այդ ժամանակ հայտնվում է սև փայլեցված խեցեղենը։ Այսինքն, եթե այդ տարերը մենք հանում ենք այնտեղից, հանում ենք արմենոիդ ռասայի հետ միասին։ Ուրեմն իրենց առասպելներում գրված է, որ մեր նախահայրը, որի անունը եղել է Այտոր, որը մեկը որպես հայայից եկած, հայքից եկած, Հայտոր, հայից սերող։ Հայտորը, հա, անունը։ Հայտոր, ես նախահայրը անունը Հայտոր է։ Եվ իրենք պատմում են, որ այդ Այտորը գալով Հայաստանից իր հետ բերել է ծորենի մշակությունը, գյուղատեսությունը, իր հետ բերել է մետաղագործությունը, բերել է օրացույցը, շատ կարևոր քաղաքական տարր։ Այսինքն մենք խոսում ենք 3-րդ հազարամյակի։ Այո։ Այսինքն ստացվում է, որ քաղաքակրթության առաջընթացի համար կարևորագույն տարրերը Եվրոպա մտել են 3-րդ հազարամյակի սկզբներին ու ըստ իրենց տվյալների ընդհանրապես տարվել են հայկական լեռնաշխարից։ Սա շատ կարևոր բան է։ Մյուս կողմից, քանի որ բասկերենը բասկեր անաղարտ կերպով իրենց մշակույթը պահպանել են, իրենցից մենք կարող ենք սովորել մեր անցյալը։ Իրենց շնորհիվ կարող ենք վերականգնել մեր անցյալը եւ ճանաչել ինքներս մեզ ավելի լավ եւ թոթապել այդ բեռը եւ այն պիտակները, որ մեզ փակցված են երկվոր կամ փոխարոցների ծանրության տակ կուչ եկած հայերեն եւ այլն եւ այլն։ Տորքի քարեր։ Տորքի քարեր։ Սա լուրջ հարց է։ Կան առասպելաբանական զուգահեռներ։ Նախ առաջին հերթին այն, որ իրենց Հայաստանից այդ գաղթը բավական մանրամասն նկարագրված հիշեցնում է հայկի տեղաշարժ իր ամբողջ տոհմով, բայց առասպելաբանական մակարդակով կա երկու շերտ։ Մեկը կերպարներն են որոշակի, օրինակ իրենք ունեն
Տորտո անչո կամ Տորկո անչո, որ Տորկ անգերն է նույն, այդպիսի մի հերոս, որը հսկական քարեր է շպրտում, դե միջև հիմա լեռների լանջերին մեջ ժայռեր կան, որոնք այդպես էլ կոչվում են Տորկո արի, Տորկի քարեր, այդ հսկաները շպրտել են այդ քարերը, միջև հիմա կան։ Եվ կա այն նախապաշարմունքը, որ այդ հին դոլմենները կոչվել են Տորկի քարեր, դրանց մեջ եղել է ոսկի։ Այդ քարանձավների զգալի մասը միջև հիմա կոչվում են բառացի ոսկի, ես եղել տեսել եմ, իդեպ ես շատ եմ լինում Իսպանիայում, դասախոսություն եմ կարդում իրենց համալսարաններում, և իրենք են իրենց համար հայտնաբերում սա։ Իրենց մոտ էլ այդ բանը արդեն տարածվել է, որ իրենք են Եվրոպան են, արդեն աշխարհի տերն են, բայց կամաց-կամաց, որ հետ են գնում դեպի իրենց պատմությունը, ասում ես, ախր սա դուք եք գրել, ձեր հեղինակներ են, դուք որտեղից եք ծագում, սկսում են ուշքի գալ, որ մեր հետ միասին իրենք են հայտնաբերում իրենց անցյալը, իրենք են սկսում վերանայել իրենց կարծրացած մոտեցումներն ու գնահատականները։ Մի ուրիշ հանգամանք, ես ասացի մետաղագործության հացահատիկի և մյուս գյուտերի մասին, կանաչ մարդիկ,